Այսօր 2019 թվականի հոկտեմբեր 16-ին լրանում է հայերեն առաջին տպագիր պարբերականի ազդարարի 225-ամյակը։ Այդ առիթով Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դասախոսները նախաձեռնել են խոնարհումի այս արարողությունը, իրենց հարգանքի տուրքը բերելով մի մարդու, ով նոր սկիզբ նախանշեց ինչպես ժամանակին Մեսրոպ Մաշտոցը, ինչպես հետագայում Կոմիտասը։ Երանելի Հարություն քահանա Շմավոնյանը իսկապես սխրանք գործեց, որովհետև 1794 թվականի հոկտեմբերին նա հիմնադրեց մի պարբերական ազդարարը, որը ամսագիր էր եվրոպական ժուռնալիստիկայի չափանիշներով, մի պարբերական, որը առաջինը լինելով զարմանալիորեն ամբողջական էր, անթերի էր, կատարյալ էր իր բաժիններով, իր կառուցվածքով, իր գեղակառույցով, և այսօր Հայաստանի ազգային գրադարանում պահվող ազդարարի լրակազմերը միայն զարմանք, հիացմունք ու պատկառանք են ներշնչում։ Խորհրդանշական է, որ ազդարարի 225-ամյակը զուգադիպում է Հայոց մայրբուհի 100-ամյակին, և Հայոց մայրբուհում ժուռնալիստիկայի բաժնի հիմնադրման 70 և ժուռնալիստիկայի ֆակուլտետի հիմնադրման 20-ամյակներին։ Այդ առիթով մենք այս խոնարհումի արարողությունից հետո խոնարհումի երկրորդ արարողությունը պիտի անենք ժուռնալիստիկայի ֆակուլտետի հիմնադիր դեկան Գառնիկ Անանյանի շիրիմին այցելելով, և ապա հոկտեմբեր 17-ին նախաձեռնելով մի գիտաժողով, որը նույնպես Անդրանիկ գիտաժողովն է իր ընդգրկումով, իր անվանումով ժուռնալիստիկա և հաղորդակցություն, և ապա հոկտեմբեր 18-ին կամփոփենք հոբելյանական միջոցառումների շարքը։ Կարծում եմ, գեղեցիկ այս արարողությունը, խոնարհումի այս տուրքը ավանդական պիտի դառնա, և գալիք հոկտեմբեր 16-երին ժուռնալիստիկայի ֆակուլտետի աշխատակազմին կմիանան գործող լրագրողներ, տարբեր լրատվամիջոցներ, ուսանողներ, և իսկապես հայ մամուլի օրը շքեղ կլինի բոլոր առումներով, նաև հայ լրագրության արդի հիմնախնդիրների մասին մտածելու, խորհելու առիթ գնձեռի։